Վանաձորի ավականու երկրորդ նիստի օրակարգային 12 հարցերից ամենից շատ քննարկումների արժանացածը համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների հաստիքացուցակները պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին նախագիծն էր, որի համաձայն քաղաքապետարանը գնում է օպտիմալացման կամ վիրահատական միջամտությունների։ Մինչ խոսափողը զեկուցողներին դրամատրելը, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ ոլորտ առ ոլորտ ուսումնասիրում են առկա հաստիքները, գնահատում դրանց արդյունավետությունն ու ծախսերի արդարացվածությունը։ Վանաձորը որպես տնտեսվարող սուբյեկտ պետք է հաշվի կշռիբերի իր ծախսերն ու եկամուտները։ Հիմնական նպատակը քաղաքի բյուջեն, քաղաքի խնդիրների լուծմանը ծառայեցնելն է և ոչ թե նորանոր աշխատատեղեր բացելը կամ մարդկանց ներերեկ արդյունքը զարգացում անելու համար ուղղակի աշխատանքով ապահովելը։ Վանաձորը ունի մեծ խնդիրներ, խնդիրների շարան և ամեն տնտեսված գումար, ամեն տնտեսված միջոց պիտի ուղղվի քաղաքի զարգացմանը, քաղաքի տնտեսական կոմունալ և այս խնդիրների լուծմանը, հետևաբար նաև մեր ազգագնահատությանը, մեր աշխատակիցներին, ովքեր ապագա ունենան նման խնդիրներ, խնդրում եմ ներողություն վերաբերել, որովհետև մենք այլ միջոց ու եղանակ չենք տեսնում այս պահին։ Այսպիսով Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգի աշխատագիցների 57.5 դրույքաչափը ըստ նախագծի իջեցվեց 21 դրույքաչափի։ Համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Արտյոմ Գրիգորյանի խոսքով ընթերցողների նվազագույն թիվը, գրքերի անխնամ վիճակը, մի շարք խախտումներ ու այլ հանգամանքներ են պատճառ հանդիսացել նման առաջարկ ներկայացնելու համար։ Յուրաքանչյուր գրադարանացել են, ուսումնասիրությունները արդյունքում նկատել են, որ օրինակ 4 բացելու է եղել գրադարանում 6 հաստիկ, 6 դրույք, ուրեմն համայնքային միջոցներից աշխատավարձ է տրամադրել տվյալ գրադարան։ Կամ 5 դրույքի դեպքում վերցրել են տվյալ այցելությունը և տեսել են, որ նույնության 17 թվականի այցելությունը և 16 թվականի այցելությունները կրկնվում են։ Այսինքն այստեղ տեսել են, որ ինքը գրադարանը իր ֆունկցիոնալ նշանակությամբ չի աշխատում։ Գրադարանները երբ որտեղ կա հաստիկացուցակով 4 աշխատող, բայց աշխատանքային սենյակում ընդամենը 2 աթոռ է։ Հետևաբար չեմ կարծում, թե մյուս երկուսը նստելու ցանկություն չի ունեցել, ուղղակի մեր ուսումնասիրությունները բերել են այն եզրահանգման, որ գրադարանների մեծ մասը իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, այսինքն այն է բնակչությանը գրականությամբ, չգիտեմ, ծառայություններով, գրքերի իմացության ծառայություններով ապահովելու իր նշանակությամբ չի գործել մեծ մասում, իսկ որ գրադարաններում որտեղ որոշակի բարողություն կա, նաև որպեսզի չստացվի, թե կոնկրետ տիրախավորված են գրադարանները, այնտեղ մենք նաև տնտեսված միջոցներից կաշխատենք նոր համալրումներ կատարենք, որպեսզի գրական ֆոնդը կարողանանք նաև և պահպանենք և նորացնենք։ Իսկ այս պահին մեծ հավաս ճոխություն է չաշխատող աշխատակիցներ ունենալը, ելի չեմ ուզում ազնվորեն, բայց փաստը արդա է և ուսումնասիրությունները կարծում եմ օբյեկտիվ է։ Տեխնիկական աշխատող և գրադարանի վարիչ գլխավոր աշխատակից մեթոդից 2-3-ի համար է մենք նույն աշխատավարձը ենք նախատեսել, նույն դրույքաչափը։ Եվ մենք ինչ ենք սպասում մեր գրադարանի վարիչից, որը ստանալու է նույն տեխնիկական աշխատողի չափ աշխատավարձ։ Ինքը ինչքան սրտացավ է լինելու գրադարանի աշխատանքները ճիշտ ունի մեջ բերելու։ Արդյոք մենք տարբերակել խնդիրը չունեն։ Գրադարանի վարիչին և տեխնիկական աշխատողին ներեն ինձ տեխնիկական աշխատողները, բայց գրադարանը կայանում է գրադարանի վարիչ, գրադարանի մեթոդիստ աշխատանքի մոտեցումների հաշվում։ Ճիշտ նկատառում է, բայց այս պահին, այսպես ասեմ, գրադարանների մեծ մասում տնօրենները ու տեխնիկական աշխատողները կամ այլ կարգի աշխատողները մեծ առումով իրենց ֆունկցիոնալ պարտականությունները չեն կատարում, հետևաբար տարբերակումները այս պահին մենք չկարողացանք նաև Համայնքի գրադարաններում նոր օգումներ ու գրականության ֆոնդային թարմացումներ ներկայումս հնարավոր չեն, սակայն ավականու անդամներից առաջարկ եղավ հաստիկների կրճատումից տնտեսված 31.3 միլիոն դրամն առաջնահերթության կարգով ուղղել մնացած գրադարանների վիճակի բարելավմանը և առաջիկայում ներկայացնել տվյալ ոլորտի զարգացման ծրագիր։ Մենք ինֆրաստրուկտուրա զարգացնելու խնդիրը պահպանելու։ Ես հասկանում եմ, որ հասարակությունը կարող չի ընդունի և այլ ուղղը, բայց սրա մի կողմինակ կոչված է, որ զարգացումը միմեն դրան։ Հաջորդը մարզադպրոցների օպտիմալացումներ, դեռնապահներ, հանդերձապահներ և մի շարք այլ հաստիկներ կրճատվեցին, մի քանիսն էլ վերաձևակերպվեցին։
Այսպիսով Վանաձորի համայնքապատկան կառույցների 237.67 դրույքը չափերն իջեցվեցին 212.42-ի։ Արդյունքում համայնքը կտնտեսի 25.25 դրույքաչափի համար նախատեսված 22.199.000 դրամ գումար։ 13 կողմ 2 ձեռն պահ ձայներով նախագիծը հաստատվեց։ Օրակարգային մեկ այլ հարցով իգիտություն ընդունվեց համայնքի բյուջեի առաջին երամսյակի կատարողականը։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ բյուջեն անցել է արդարադատության նախարարության փորձաքննություն, քաղաքապետարանը պարտքեր չունի, կատարողականը կազմել է 99.6%, թերացումը հողի հաշկի գծով է։ Մեր այդ համակարգացիները, ովքեր ունեն համայնքի բյուջեին պարտքեր, գույքահարկի, հողի հարկի գծով, խնդրում եմ դրա ամբողջությամբ գումարել, այլապես մենք ստիպված ենք լինելու նման վեճեր ուզել դատական կարգով։ Հաջորդ հարցով որոշվեց 995.000 դրամ գումար հատկացնել Վանաձոր Դիլիջան ճանապարհահատվածում փլված պատի վերականգնման համար։ Նիստում ներկայացվեց 2016 թվականի քարամյա զարգացման ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Նշվեց, որ չեն կատարվել միայն ֆինանսական մեծ ներդրումներ պահանջող ծրագրերը, որոնցից են տնակային չորսման կապարտեզների և ծանրամարտի մարզադպրոցի շենքային պայմանների ապահովումը։ Առաջիկա ծրագրերի մասին էլ խոսեց համայնքի ղեկավարը։ Ուզում ենք ստեղծել Վանաձոր հիմնադրամ, որը կատարելու է Վանաձորի վերաբերող խնդիրներին համահայկական հիմնադրամի փոքր մոդելի օրինակով, մոտավորապես իր համակարգող խորհրդով, որը ինչպես ներառի նաև Սփյուռքում բնակվող մեր համակարգացիների ոմանց, ովքեր հայտնի կլինեն հասարակության շրջանում, վստահություն կներջեն ամենակարևորը, և նաև շուտով ոչ ժամանակներս մեկ կայք ենք գործարկելու, նաև մեր արտասահմանյան մի գործընկերոջ միջամտության ու մեր մտքով ու կարողություններով ես սիրում եմ Վանաձորը, որը հասանելի կլինի աշխարհի ցանկացած վայրում և իր մեջ կներառի տարբեր հատվածներ Վանաձորին վերաբերող տարբեր խնդիրների վերաբերյալ, որոնք ունենան թե հանրային հրատապության նշանակություն, թե ընթացիկ նշանակություն և ցանկացած այդ Վանաձոր հիմնադրամի մասնակից կարողանա ամենօրյա, ամենժամյա ռեժիմով հետևել այդ ֆոնդի միջոցների բաշխման և ծախսերի աշխատանքներին ու իրազեկված կլինի, դա ինչ մեծ պրոյեկտ է, որը պիտի կապենք իրար հետ և իրականացնենք, ու նաև ուրախությամբ նշեմ, որ ունիսի 25-ին Լոս Անջելեսում համայնքական հիմնադրամը մեր համակարգացի նվիրյալների հորդորով իր մի մարաթոնը նվիրելու է Վանաձորին, ունիսի 25-ին ես էլ եմ հրավիրված, մեծ նախաձեռնություն է, հուսով եմ դրանով կարողանանք ուծել մի քանի տասնյակ ընտանիքների բնակարանների խնդիրները։ Որոշում ընդունվեց նաև Արցախյան քարորիա պատերազմում զոհված 7 և վիրավորված 10 Վանաձորցի զինծառայողների ընտանիքներին 150,000-ական դրամ հատկացնելու մասին։ Հայրենիքի պաշտպանների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգեցին նիստի ներկաները։ 20,000 դրամի չափով ամենամսյա նպաստ նշանակվեց 2016 թվականի խուլու համրերի հունահռոմեական ըմշամարտի աշխարհի առաջնության հաղթող ազատ ըմշամարտի բրոնզե մեդալագիր Սենիկ Սերոփյանին։ Օրակարգային մյուս հարցերով փոփոխություն և լրամշակում եղավ Գագիկ Ղազարյան մարզակումբի տարածքի վարձակալության փաստաթղթում և տեղական դուրքերի և վճարների դրույքաչափերը սահմանող որոշման մեջ։ Իսկ բնակելի և ոչ բնակելի հողատարածքների վարձավճարների չափերը սահմանող որոշումն ուժը կորցրած ճանաչվեց։ Հավաքանու հաջորդ նիստը նշանակվեց մայիսի 30-ին։ Համայնքի ղեկավարը ներկաներին շնորհավորեց Զատկի, իսկ հավաքանու դաշնակցական անդամ Արմեն Հույգ Յուրեղյանին պատգամավորության մանդատ ստանալու կապակցությամբ։ Հավաքանու նիստը կայացավ հանրապետական և դաշնակցական 15 անդամների մասնակցությամբ, իսկ ընդդիմադիր 3 խմբակցությունների 17 ներկայացուցիչները Լուսավոր Հայաստան կուսակցության գլխավորությամբ դեռ նախորդ նիստից հետո հայտարարել էին, որ նիստերն ապօրինի են ու ոչ իրավազոր։ Հերմինե Յավրյան, Արեն Ավագյան, Մոլորակ։